Ծանոթներից ես մեկը կատակում է, որ 100 ամյակներ հետո հնագետները փնտրելու են գիքերի ցեղի արմատները, եւ այդպես էլ չեն գտնելու։ Դուք չգիտեք ովքեր են գիքերը։ Գիքերը զարգացել են համակարգչի եւ ինտերնետի ստեղծման զուգահեռ։ Դրանք կիբեր համայնքի ներկայացուցիչներն են, որոնց կյանքի հիմնական մասը անցնում է վիրտուալ աշխարհում։ Եվ ահա, հայաստանաբնակ գիքերի համար օրերս մեծագույն տոներ Երևանում անցկացվեց երկրորդ բարքեմփը։ Դուք չգիտեք ինչ է բարքեմփը։ Բայց իրոք, ինչ է բարքեմփը։ Չկոնֆերանս, այ թե ինչ է բարքեմփը, մեկ բառով Հայաստանի ամերիկյան համալսարանի միջանցքներում այս Երուսաղեմը ստեղծել են համաշխարհային սարդոստայնի հայաստանցի բնակիչները։ Ինտերնետաբնակ իրենց կյանքն առանց ինտերնետի չպատկերացնող բազմաթիվ մասնակիցներ հունիսի 4-ից 5-ը հավաքվել էին ցուցադրելու իրենց հմտություններն ու սկսնակներին սովորեցնելու համար։ Աշխարհում առաջին բարքեմփն անցկացվել է Պալո Ալթոյում, ԱՄՆ-ի Կալիֆոռնիա նահանգում։ Այդ ժամանակից ի վեր աշխարհի ավելի քան 350 քաղաքներում բարքեմփեր են կազմակերպվել՝ Հյուսիսային Ամերիկայում, Հարավային Ամերիկայում, Աֆրիկայում, Եվրոպայում, Միջին Ասիայում։ Ինչ է բարքեմփը հարցին մեծ սիրով պատասխանեց Ռոբերտը, որը բլոգեր է ու հայտնի Real Madrid.am-ի ներկայացուցիչ։ Բարքեմփը միջ կոնֆերանս է, որտեղ մարդիկ հավաքվում են, այն մարդիկ, որոնք իրենց համարում են գիկ, այսինքն իրենց կյանք ամբողջությամբ կարելի ասել զուգահեռ համակարգչի հետ եւ ինտերնետի, իրենք հավաքվում են եւ փորձում են իրենց տպավոր իրենց փորձով կիսվել, իրենց գիտելիքներով, ինչու՞ չնոր բաներ սովորել եւ շփվել են մարդկանց հետ, որոնց հետ շփվում են online հիմնականում նոր մարդկանց հետ ծանոթանալ։ Բարքեմփ Երևան 2011-ին, որի ընթացքում ներկայացվեցին ինտերնետի եւ հարակից ոլորտների տեխնոլոգիաները, կազմակերպեցին քննարկումներ, հարց-պատասխաններ։ Իսկ այդ ամենին շատ ուրախadir հետևում էր Ագնեսը, նա կամավոր է ու պարտականություններից մեկը հսկելն էր, որպեսզի մասնակիցները ճիշտ ժամանակին սկսեն ու ավարտեն իրենց պրեզենտացիաները։ Այս ամենին ներսից հետևող Ագնեսը անկեղծացավ։ Ավելի հետաքրքիր են այն պրեզենտեյշները, որոնք ոչ թե ուղղակի sense զուտ web page-ը բացած է ու պատմում է մասերի բաժինների մասին եւ այլն, այլ այն ինչ որ գունավոր է, մարդկանց գրավում է միանգամից իր այդ վառ երանգներով եւ այլն։ Նկարներն են ավելի շատ, չգիտեմ, այսինքն եթե նույնիսկ դրա մասին տեղեկություն չունես, միանգամից համակուշադրությամբ սկսում ես լսել։ Եվ այդ ամենագլխավոր գրավականն է, որ հաջողված լինի պրեզենտեյշնը։ Բարքեմփը օֆլայն հավաք է, այստեղ համացանցում իրար ծանոթ, բայց իրականում անծանոթ մարդիկ միմյանց հետ արդեն իրականում են ծանոթանում։ Այստեղ մարդիկ նաև սովորում են։ Օրինակ բլոգեր Վահագնի ներկայացրած պրեզենտացիան Google-ի Doodle գործիքի մասին էր։ Doodle-ը մի գործիք է, որի օգտությամբ կարողանում են մարդիկ հանդիպումներ կազմակերպել, այսինքն Doodle-ի միջոցով նշում են ինչ որ հանդիպում, նշում են մի քանի օրեր եւ մի քանի ժամեր, այսինքն որպես տարբերակներ դրանք առաջարկվում են այն մարդկանց, ովքեր պետք է գան հանդիպմանը, ուղարկում են նրանց լինկերը, այնուհետեւ այդ լինկերի միջոցով նրանք կարողանում են քվեարկել իրենց համար ավելի հարմար ժամերի եւ օրերի համար, արդյունքում ամենաշատ ձայներ հավաքած օրը այդ կամ ժամը ընտրվում է որպես հանդիպման ժամ, եւ դա հնարավորություն է տալիս, որպեսզի ավելի հեշտ որոշեն հանդիպման ժամը։ Իսկ ահա Արման Սուլեյմանյանի պրեզենտացիան Մհեր Ենոքյանի մասին էր։ Իդեպ Մհերին որպես բլոգերի մենք անդրադառնանք մեր ինպաստ խորագրի ներքո։ Ռադիոյանի պրեզենտացիայի հիմքում դրված էր Մհեր Ենոքյանը որպես նոր սոցիալական մեդիայի երևույթ, այսինքն այն կոլեկտիվ բլոգերի գաղափարը, որը մենք փորձեցինք դեռևս 1 տարի առաջ ներմուծել Հայաստան, որ խնդրեմ եկեք բոլորդ գրեք եւ այլն։ Մհերը ամենալավագույն օրինակն է, թեկուս միայն այն բանի համար, որ ինքը ամենապոպուլյարն է։ Դե միգուցե տենց է պետք է լիներ, ես չգիտեմ։ Գեղան Վարդանյանը Բարքեմփ Երևանի կազմակերպիչ խմբի անդամներից է ու իր վերնաշապիկով վստահեք ինձ, ես լրագրող եմ, գրառմամբ փորձում եմ լրագրողական խոսքի հանդեպ հարգանքն ու վստահությունը մեծացնել։ Գեղամի կարծիքով այս տարվա Բարքեմփն ուներ բազմաթիվ առավելություններ։ Ավելացել է մասնակիցների թիվը։ Մենք մեր Բարքեմփ.am կայքի վրա ունենք արդեն 600-ից ավելի գրանցված մարդ որպես մասնակից, ու ակնհայտ է, որ մասնակիցների թիվը հետաքրքրությունը Բարքեմփի նկատմամբ աճել է։ Միջազգային ներկայությունն է ավելացել, այս տարի մենք հյուրեր ունեինք եւ Ռուսաստանից, եւ Միացյալ Թագավորությունից, Հոլանդիայից, Սլովենիայից ունեինք հյուր, տարբեր երկրներին, եւ օպերա սոֆթվերները այս տարի ներկայացուցիչ եղավ օպերա բրաուզերը, ու ներկայացված էր երկու ոգով, մեկը Ռուսաստանում
իրենց աշխատակիցներից մեկը եւ մյուսը իրենց դեվելոպերներից մեկը։ Միշտ անում ենք 3 դալիճում, այս տարի 4 դալիճում։ Այս տարվա Բարքեմփում տեղի ունեցան նաեւ մի քանի հետաքրքիր միջոցառումներ, որոնք առաջին անգամ էին անցկացվում, ասում է Եղամը։ Զուգահեռ մի քանի միջոցառում եղավ, ընդ թվում Linux Install Party, որը որ կամ համակարգիչները բաս կոդով ծրագրերով հարստացնելու այդպես ակտիվություն եղավ։ Եղավ աշխատանքային փոքրիկ տոնավաճառ, երբ որ ֆիրմաները առաջարկում էին աշխատանք, իսկ ծրագրավ հատկապես ավելի շատ ինքը տեխնիկական ու ծրագրավորողների համար էր, ծրագրավորները փորձում էին իրենց առաջարկել որպես աշխատող։ Այս տարվա Բարքեմփն էլ ավարտվեց, իսկ եթե դուք չհասցրիք դրան ներկա գտնվել, կարող եք ցանոթանալ արձագանքներին Բարքեմփի Facebook-յան էջում։ Մասնակիցները դեռ ոգևորված են ու անընդհատ նոր հղումներ են անում եւ կիսվում իրենց լուսանկարներով։